Americii Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը նամակ է հղել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին, որում նշել է, որ Միացյալ Նահանգները պատրաստ են աջակցել կայուն և արժանապատիվ խաղաղության համաձայնագրին, որը վերջնականապես վերջ կդնի դարավոր հակամարտությանը. Խաղաղության համաձայնագիրը, որը երաշխավորում է Հայաստանի միասնություն, ինքնիշխանությունը և տարածքային ամբողջականությունը, ապահովություն և կայունություն կապահովի ոչ միայն հայ ժողովրդի համար, այլ ամբողջ Հարավային Կովկասի, ասել է Բայդենը։ Այն կվերափոխի ամբողջ Հարավային Կովկասի տարածքային շրջանը։ Ինչպես գիտեք, խաղաղության համաձայնագրի մնացած հոդվածների վերջնականացումը կպահանջի համառություն, հնարամտություն եւ փոխզիջում, բայց հայրենասիրությունը քաղաքականությունից վերդասելով, դուք խիզախորեն եւ հետեւողականորեն ընտրել եք խաղաղության ուղին, եւ ես ձեզ քաջալերում եմ այս տարի վերջնական տեսքի բերել պայմանագիրը։ Իմ վարչակազմը պատրաստ է ձեռնարկել համարձակ նախաձեռնություններ, որոնք կօգնեն հարթել ճանապարհը դեպի խաղաղություն։ Ես խնդրել եմ Եվրոպայի գծով գլխավոր տնօրեն Մայքլ Կարպենթերին տեղեկացնել ձեզ որոշ քայլերի մասին, որոնք մենք կուզենայինք ձեռնարկել և ստանալ ձեր կարծիքն Ադրբեջանի հետ քննարկումների վերաբերյալ։ Ինչպես անցյալ ամիս Նյու Յորքում ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովում հիշատակվեց, այժմ եկել է պահը վերահաստատելու հանձնառությունը միավորված ազգերի կազմակերպության կանոնադրությանը և խաղաղության հիմնարար սկզբունքներին։ Ավելի պայծառ ապագան հասանելի է, և ես անհամբեր սպասում եմ ձեզ հետ աշխատանքին, այն բաց չթողնելու համար։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է ԱՄՆ նախագահի հատուկ օգնական ազգային անվտանգության խորհրդի Եվրոպայի հարցով գլխավոր տնօրեն Մայքլ Կարպենթերին և Կովկասյան բանակցությունների հարցերով ավագ խորհրդական Լուիս Բոնոին։ Մայքլ Կարպենթերը նախ վարչապետ Փաշինյանին է փոխանցել ԱՄՆ նախագահ Բայդենի նամակը, ծրուցակիցները քննարկել են Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի շուրջ քննարկումներին վերաբերող հարցեր։ Վարչապետ Փաշինյանը վերահաստատել է Հայաստանի պատրաստակամությունը ստորագրելու խաղաղության պայմանագիրն արդեն իսկ համաձայնեցված հոդվածների հիման վրա և շարունակելու հետ քննարկումները։ Նիկոլ Փաշինյանը համոզմունք է հայտնել, որ պայմանագրի ստորագրումը կնպաստի փողվստահությանը և դրական ազդակ կհաղորդի մյուս հարցերի քննարկման ու համաձայնության հասնելու գործին։ Մայքլ Կարպենթերն ընդգծել է, որ ԱՄՆ-ն ողջունում է Հայաստանի նպատակադրումն ու քայլերը՝ ի նպաստ խաղաղության ու կայունության հաստատման, կարևորել սահմանազատման գործընթացն ու կանոնակարգի ստորագրումը։ 2024 թվականին Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանի մի շարք փողոցներ ենթարկվել են վերջին նորոգման, նաև բարձրացվել են տրանսում եղած դիտահորերը։ Ընդհանուր առմամբ նորոգվել է 34,464 քառակուսի մետր ճանապարհ, Բաբայան փողոց 7,069 քառակուսի մետր, Քանաքեռի առաջին փողոց 4,920 քառակուսի մետր, Հասրաթյան փողոց 16,624 քառակուսի մետր, Մինաս Ավետիսյանի փողոց 5,851 քառակուսի մետր, բացի այդ, փոսալծվել է 30,500 քառակուսի մետր։ Ասֆալտապատված բոլոր փողոցներում գծանմուշն արվել է թերմոպլաստ տեսակի ներկանյութով։ Փրկարարծառայությունը տեղեկացնում է, որ Հայաստանի տարածքում ավտոճանապարհները հիմնականում անցանելի են Կապան Սիսիան ավտոճանապարհը փակ է բեռնատարների համար։ Սյունիքի մարզի Աղվանի Տաթև Լծեն ավտոճանապարհին առկա է Մերկասառույց, Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Իրանի նախագահ Մասուդ Փեզեշկյանը Կազանում հանդիպել է Հնդկաստանի վարչապետ Նարենդրա Մոդիի հետ։ Պաշտոնյաները քննարկել են Արևմտյան Ասիայում իրադրությանն առնչվող նաև երկկողմ գործակցության խորացման հարցեր։ Իրանի և Հնդկաստանի անդամակցությունը BRICS-ին լավ հնարավորություն է երկու երկրների միջև հարաբերություններն ու գործակցությունն էլ ավելի ամրապնդելու համար։ Հուսով ենք, որ երկկողմ համաձայնագրերի իրագործումը կարագացվի, հատկապես Չաբահար նավահանգստի զարգացման ուղղությամբ ընդգծել է Փեզեշկյանը։ Մոդին իր հերթին նշել է, որ Հնդկաստանը հետամուտ է Իրանի հետ հարաբերությունների խորացման։